Աղջիկներ ջան, այսօրվանից մենք կսկսենք արդեն ուսումնասիրել 14-րդը և 15-րդը, որը ասեմ շատ հետաքրքիր է, շատ բովանդակալից է ու վստահ եմ, որ ձեզ շատ բան կսովորեցնի ու շատ մեծ փորձ կունենաք այս դասերը կիրառելու ժամանակ։ 14-րդը կոչվում է փորիր մինչև պինդ հողը։ Ուրեմն տեսեք, հիշեք, չի կարելի բիզնես եկած օրվանից հաշվել փողերը։ Դուք նոր մուտք եք գործում բիզնես։ Նախ դուք պետք է անցնեք ուսուցման փուլը, լիարժեք եւ երբ որ կհամարեք, որ պատրաստ եք ստարտ անելու, այսինքն մեքենայի շարժիչը գործի գցելու, հիշում եք մեր երրորդ դասը, այդ օրվանից սկսած ամենօրյա գործողությունների արդյունքում կարող եք հաշվել ձեր օրերն ու ամիսները։ Երբ մարդիկ առաջին անգամ են մտնում բիզնես ու ճիշտ չեն սկսում, նայում են իրենցից առաջ եկած մարդկանց և մտածում են, որ երբեք էլ չեն հասնի նրանց, բայց դա այդպես չէ։ Վստահեցնում եմ ձեզ, որ դա այդպես չէ, որովհետև եթե դուք նայեք այն մարդկանց, ովքեր արդեն շատ բարձր ու հաջողությունների են հասել ու մտածեք, որ դուք երբեք չեք կարող իրենց հասնել, դուք չարաչար կսխալվեք, որովհետև կապ չունի դուք ինչքան ուշ եք եկել, այդ մարդը ձեզանից ինչքան շուտ է եկել, դուք եթե լավ աշխատեք ու ձգտեք լավ աշխատանքի, հաստատ դուք իրան կարակ անցնեք ու նույնիսկ եւ հասնեք իրան եւ անցնեք առաջ իրանից։ Այս մրցույթում բոլորը կարող են հաղթել, որովհետև այստեղ ֆինալ չկա։ Հիշեք, այս մրցույթում MLM բիզնեսում մեկ հաղթող չի լինում, ֆինալ չի լինում։ Այստեղ բոլորը, ձեզանից յուրաքանչյուրը կարող է հաղթող դուրս գալ, որովհետև այստեղ մեկը չի ընտրվում։ Այստեղ բոլորը ունեն այդ իրավունքը եւ բոլորին հասանելի է այդ հաղթանակը ու հաջողությունը։ Որպեսզի ունենաք հաջողություն այս մրցույթում, պետք է շատ պարապեք։ Այն մի պահ պատկերացրեք, որ շինարարություն եք սկսել։ Թվում է, թե երբեք չեք տեսնի այն օրը, երբ որ շենքը կբարձրանա հողի վրայից։ Դա կարող է ձեզ հավերժություն թվալ, բայց մի գեղեցիկ օր, երբ որ շենքը կբարձրանա հողի վրայից, ամեն շաբաթ այն կբարձրանա մեկ հարկով, տեմպը կսկսի գործի արագանալ, այսինքն դժվարը ձեր հիմքը կառուցելն է, այն հիմքը, որը պիտի ճիշտ կառուցեք և ճիշտ խորության վրա կառուցեք։ Երբ որ դուք ձեր հիմքը կառուցեք ճիշտ հիմքի խորության վրա և դժվարը այդ սկիզբը կառուցելու ժամանակ ունենաք համբերություն, ունենաք ձգտում, ունենաք աշխատասիրություն, ներդնեք ձեր մեջ եղած ամբողջ էներգիան, ուժը և դուք վստահ եղեք, որ երբ որ հասնեք հիմքը կառուցեք խորության վրա և հասնեք արդեն հողի մակարդակին, այդ ժամանակ արդեն ձեր շենքի հարկերը այնքան արագ կբարձրանա, որ դուք նույնիսկ չեք էլ հասցնի հաշվել, քանի օրում է բարձրանում հարկերը շենքի։ Եվ ձեր շենքի բարձրությունը շատ բարձր կարա լինի արդեն։ Կարևորը, որ դուք հիմքը ճիշտ կառուցեք ու ճիշտ խորության վրա կառուցեք։ Իսկ մեր դասերի շնորհիվ, այս դասերը ուսումնասիրելու շնորհիվ ես վստահ եմ, որ կարող եք ճիշտ հիմք ունենալ, որովհետև այս դասերը ձեզ սովորեցնում են հիմքը ճիշտ խորության վրա կառուցել։ Կարող եք հիմա վերցնել թուղթ և գրիչ և նկարեք մի բարձր հսկայական շենք և պատկերացնեք, թե դա ձեր սեփականն է։ Նկարեք այնպես, ինչպիսին, որ դուք երազում եք։ Եվ երբ պատրաստ կլինի, այդ ժամանակ մտածեք, թե ինչ է պետք անել դրա համար։ Ձեզանից յուրաքանչյուրը թող վերցնի թուղթ և գրիչ և կառուցի իր բարձրահարկ շենքը, ինչ կերպ, որ ինքը պատկերացնում է այդ շենքը, ինչ բարձրության, որ ինքը պատկերացնում է։ Եվ երբ որ նկարեց վերջացրեց, թող մտածի ինչ պիտի անի, որ այդ շենքը կարողանա կառուցի և հասնի ամենավերևը շենքի, որ արդեն իր շենքը շատ բարձրահարկ, իր ուզած ձևով կառուցած լինի։ Երբ որ դուք նկարեք, ու այդ ժամանակ մտածեք ինչ պիտի անեք դրա համար, որ այդ շենքը կառուցեք։ Այսինքն շենքը կառուցելու փոխարեն դուք կարող եք գրել ձեր երազանքը, ձեր նպատակը, դնել այն մեծ նպատակը, որին դուք ինքներդ էլ չեք հավատում, որ հասնելու եք այդ նպատակին, գրեք թղթի վրա, նկարեք թղթի վրա, կառուցեք ձեր երազած շենքը այդ թղթի վրա և արդեն անցեք լուրջ գործողությունների, որպեսզի հասնեք այդ շենքի գագաթին։
Հիմա տեսեք հեղինակը համեմատում է ձեր խորհրդատուների գրանցումները շենքի հիմքի կառուցման հետ։ Սովորեցնում է ձեզ ճիշտ կառուցել եւ ձեր հիմքը ճիշտ գցել։ Եթե ձեր հիմքը ճիշտ գցեցիք, նորից եմ ասում, շենքի հարկերը այնքան արագ են կառուցվելու, որ դուք նույնիսկ չեք էլ հասցնելու նայեք ոնց է բարձրանում շենքի հարկերը։ Երբ սկսում եք հովանավորել առաջին 5 հոգուն, այդ ժամանակ դուք փորում եք ձեր ֆունդամենտը, ձեր շենքի ֆունդամենտը ընդամենը բահով։ Այսինքն դեռ սկիզբն է, դուք նոր 5 հոգու եք հովանավորում եւ սկսում եք փորել բահով։ Բայց երբ որ սկսում եք արդեն ձեր 5 հոգուն սովորեցնել հովանավորել, դա արդեն 25 նորեկն է։ Ուրեմն կսկսեք փորել արդեն բուլդուզերով։ Այսինքն բահը արդեն փոքր կլինի ձեր ֆունդամենտը փորելու համար։ Խորացնում եք ձեր ճյուղերը։ Իսկ երբ որ սկսեցիք սովորեցնել ձեր 5 հոգուն, որ իրենք էլ սովորեցնեն իրենց 25 հոգուն, սովորեցնել եւ հովանավորել, այդ ժամանակ արդեն դուք կլինեք ամենաճիշտ ուղու վրա եւ ձեզ արդեն պետք է գալու էքսկավատոր։ Երբ կտեսնեք 125 մարդ ձեր երրորդ խորությունում, ուրեմն դուք հասել եք ամենախորը շերտին։ Այ հիշեք այս կարմիր գրած բառերը ամենախորը շերտին։ Երբ որ դուք արդեն ձեր ներքևում ձեր երրորդ գծի վրա ունեք 125 մարդ, նշանակում է դուք ձեր հիմքը ճիշտ եք կառուցել։ Նշանակում է դուք ձեր սխեման ճիշտ գնացել եք եւ ձեր երրորդ գծի վրա արդեն 125 հոգի ունենալու դեպքում վստահ եղեք, որ արդեն դուք նույնիսկ ալարեք, հոգնեք, չուզենաք լիարժեք աշխատել, շարունակվելու է ձեր ցանցը նույն տեմպով աշխատել, առանց ձեր միջամտության, որովհետև դուք արդեն հիմքը դրել եք, դուք կրթել եք ձեզանից ներքև գտնվող 5-ին, 5-ն էլ կրթել են իրանց ներքևի 25-ին եւ նրանք էլ իրենց 125-ին։ Այս դեպքում արդեն դուք էլ մտածելու բան չեք ունենա, այսինքն այս դեպքում արդեն ձեր հիմքը հասել է այն մակարդակին, որ պիտի շենքի հարկերը բարձրանա ու դուք չհասկանաք, թե ոնց է բարձրանում այդ հարկերը։ Այսինքն նորից եմ կրկնում, հիմքը կառուցելու համար ինչքան ունեք էներգիա, ինչքան ունեք ուժ, ինչքան ունեք ձգտում, աշխատասիրություն, այդ ամեն ինչը պիտի ներդնեք դրա մեջ, որպեսզի հասնեք այդ հիմքին, որ արդեն ձեր շենքի հարկերը սկսի բարձրանալ։ Մեր ցանցային մարքեթինգում մենք ասել ենք ու ասում ենք, որ ոչ մի գումարային ներդրում չի պահանջվում։ Մենք գումար չենք ներդնում մեր բիզնեսը սկսելու համար, բայց շատ կարևոր է, մեզանից պահանջվում է ուժ, էներգիա, ժամանակ ներդնել, որպեսզի մենք այս ամենին հասնենք։ Այնպես որ գումարի փոխարեն դուք պիտի ներդնեք ձեր ուժը, ձեր էներգիան, ձեր ցանկությունը եւ ձեր ժամանակը, որպեսզի ստեղծեք այդ հիմքը։ Հիմա արդեն կառուցելով շենքը բարձրանալու եք վերև եւ արդեն այնքան արագ կկառուցվի ձեր շենքի հարկերը, որ դուք էլ կզարմանաք նման արդյունքից։ Չորրորդ դասը վերջացրեցինք, անձեռոցիկների այս դասը սովորելուց հետո օգտագործեք դրանք, անպայման օգտագործեք, կիրառեք։ Դուք չեք մնա երկրորդ մակարդակի վրա։ Կառուցեք խորը հիմք եւ հասեք ավելի բարձր մակարդակի։ Աղջիկներ ջան, հիմա անցնենք 5-րդ դասին, էկրան երևում է։ Այո։ 5-րդ դասը կոչվում է նավերը ծովում։ Դուք կարող եք լինել գործի մեջ երկար ժամանակ, բայց կարևորը այն է, որ դուք որոշում կայացնեք, որ ուզում եք լուրջ գործի անցնել եւ մեծացնել ձեր բիզնեսը։ Այսինքն շատ մարդիկ երկար տարիներ, երկար ժամանակ, ամիսներ կարող են լինել գործի մեջ, բայց լուրջ չվերաբերվեն եւ մտածեն, որ իրանք ուղակի ապրանքից օգտվելով, վաճառելով բիզնես են անում եւ իրենց բիզնեսն են ստեղծում, բայց դա շատ սխալ կարծիք է։ Եվ երբ որ մարդը տարիներ շարունակ աշխատելով ոչ մի ձեռքբերում չի ունենում, հետո ինքը մեղադրում է, թե ես այսքան տարի գործի մեջ եմ եղել, ու ոչ մի ձեռքբերում չունեմ։ Բայց այդ մարդը ամենաառաջինը պիտի մեղադրի իրեն, որովհետև ինքը չի ձգտել դրան։ Ոչ մեկ մեղավոր չի դրանում, եթե ինքը առաջ չի գնում ու չի ձգտում, որ հասնի ավելի լուրջ հաջողությունների։ Երբ իմ նավը կհասնի նավահանգիստ, այդ ձեզանից յուրաքանչյուրը, երբ որ արդեն նպատակ եք դրել, որ բիզնես եք մտնելու,
Ձեզանից յուրաքանչյուրը անհամբեր սպասում է այն կետին, երբ իր նավը կհասնի նավահանգիստ, այսինքն երբ ինքը կունենա արդեն ինչ-որ ստատուս բարձր, որ իր նպատակակետին է հասել։ Բայց այդ նավը նավահանգիստ հասնելու համար դուք պիտի շատ աշխատեք, դուք պիտի շատ ձգտեք, դուք պիտի շատ էներգիա եւ ուժ ներդնեք դրա մեջ, որպեսզի ձեր նավերը հասնեն նավահանգիստ։ MLM բիզնեսում վստահ եղեք, որ ձեր նավը իսկապես կհասնի նավահանգիստ։ Եթե սովորեք եւ կիրառեք անձեռոցիկի վրայի դասերը, այդ ժամանակ դուք կլինեք նավահանգստում այն ժամանակ, երբ որ ձեր նավը տեղ կհասնի։ Աղջիկներ ջան, խնդրում եմ ձեր ձայնը անջատեք, հա, խանգարում է։ Ումն է միացված։ Զրուցելով մարդկանց հետ դուք կարող եք նրանց տալ այն հույսը, որ իրենց պետք չի աշխատել 30-ից 40 տարի մի ընկերությունում, որից հետո գնալ թոշակի եւ աշխարհը տեսնելու հնարավորությունից զրկվել։ Դուք կարող եք նրանց ասել, որ պետք չի աշխատել եւ սպասել 30-ից 40 տարի։ MLM բիզնեսը իսկապես տալիս է այդ հնարավորությունը երազանքը դարձնել իրականություն։ Շատերը վախենում են կատարեն փորձ եւ կառուցեն իրենց բիզնեսը։ MLM-ը թույլ է տալիս ձեր գործը սկսել առանց կորուստների։ Մենք ձեզ կսովորեցնենք ինչպես վարվել, որ ձեր նավը հասնի տեղ։ Երբ որ նավը տեղ կհասնի, այդ ժամանակ կարող եք արդեն հաշվել ձեր փողերը։ Հիմա տեսեք, հեղինակը նավերը համեմատում է մեր խորհրդատուների հետ, այսինքն այն մարդկանց հետ, ում հետ մենք աշխատում ենք, մեր նորեկների, մեր լիդերների, գոյություն ունի 3 տեսակի մարդկանց տեսակ այս բիզնեսում։ Նավերից մեկը հեղինակը համարում է ոսկի, առաջին նավը ոսկի նավն է, երկրորդը դա արծաթն է, իսկ երրորդը դատարկն է։ Մենք մեր ցանցում, երբ որ ստեղծում ենք մեր ցանցը, տարբեր մարդկանց ենք ներգրավում ցանց, տարբեր մարդիկ են մուտք գործում ցանց եւ մենք երկար ժամանակ մարդկանց հետ աշխատելով, սովորացնելով մենք եթե շուտ տարբերենք, թե ով է ավելի շատ ընկալում գործը եւ ով է ավելի շատ ձգտում, մենք ավելի շուտ կհասնենք արդյունքի, բայց քանի որ մենք չենք տարբերում դատարկ ոսկին եւ արծաթե նավերը իրարից, այդ ժամանակ դժվար է լինում եւ մենք անիմաստ ժամանակ ենք վատնում դատարկ նավերի վրա։ Եկեք հասկանանք որն են այդ դատարկ նավերը։ Օրինակ, որ նավին դուք կօգնեք, որ հասներ նավահանգիստ։ Ձեր ճյուղերը, նավերը, ասենք, պատկերացրեք, դուք ճյուղեր եք արդեն կառուցում, ձեր ճյուղերում ունեք շատ խորհրդատուներ, նորեկներ եւ լիդերներ, որոնք ուզում են աշխատեն, եւ դուք այդ լիդերներից ում ավելի շատ կօգնեք, որ ինքը հասներ նավահանգիստ։ Այսինքն այդ նավերը հենց այդ խորհրդատուների հետ է համեմատվում։ Նավերը նկարագրում են ձեր խմբի մարդկանց, կապ չունի այդ մարդը որ գծի մեջ է կամ ինչ խորության վրա է։ Հովանավորում եք արդյոք դուք նրան, թե ոչ։ Պիտի հասկանաք, որ նավի վրա կարելի է շատ ժամանակ ծախսել։ Տեսեք, օրինակ ոսկի նավերը, դրանք լուրջ մարդիկ են, ավելի ուժեղ եւ նպատակասլաց։ Միայնակ կարող են լողալ ծովում եւ շատ ժամանակ հովանավորի կարիք անգամ չեն զգում։ Արծաթե նավերը այն մարդիկ են, ովքեր կամ վերջում վերածվում են ոսկի նավի կամ դատարկ նավի, այսինքն միջին հորիզոնում են գտնվում եւ եթե իրանց վրա դուք լավ աշխատեք, շատ աշխատեք իրանց հետ, իրանք կարող են դառնալ ոսկի նավ։ Իսկ եթե մի քիչ իրանց ժամանակ տրամադրեք ու քիչ աշխատեք իրանց հետ, իրանք կարող են դառնալ դատարկ։ Իսկ դատարկ նավերը դրանք այն մարդիկ են, ովքեր ամիսներով գործի մեջ են եւ ամեն հանդիպման ժամանակ նրանց պետք է համոզենք, որ գործը աշխատող է։ Ամեն անգամ պետք է նրանց ապացուցենք։ Նրանց մեծամասնությունը նախընտրում են մարդկանց մեծամասնությունը նախընտրում են դատարկ նավերին եւ եթե չգիտակցեն ու չհրաժարվեն նրանցից, վերջում իրենք նույնպես խորտակվելու են այդ դատարկ նավերի հետ։ Այսինքն մենք պիտի սովորենք տարբերել դատարկ նավը ոսկի նավից։ Եթե մենք անընդհատ սովորեցնում ենք, անընդհատ այդ մարդուն ապացուցում ենք, անընդհատ այդ մարդուն ասում ենք, որ այս գործը ճիշտ է, փոխանակ այդ մարդը մշակի պլաններ, քայլեր առաջ գնալու համար հասնել նպատակին, նա անընդհատ ուզում է ինչ-որ
բացասական վերաբերմունք մտցնել բացասական գործի նկատմամբ բացասական արտահայտություններ անել եւ մենք անընդհատ ոնց որ ուզենանք ապացուցենք, որ այս գործը ճիշտ է, բայց դա սխալ է։ Պետք է մենք տարբերենք դատարկ նավին եւ հասկանանք, որ անիմաստ բացատրություններ, ապացույցներ չպետք է տանք դատարկ նավին։ Դրա փոխարեն մենք կարող ենք աշխատել ավելի լուրջ նավերի հետ եւ ունենանք ավելի լուրջ արդյունք։ Եթե դա մենք շուտ գիտակցենք եւ ավելի շուտ հրաժարվենք դատարկ նավերից, մենք ավելի շուտ կհասնենք մեր նպատակակետին։ Պարզ ասած, այնքան պիտի փնտրենք, մինչև գտնենք մեր 5 ոսկի նավերին։ Ինչպես տարբերել ոսկի նավերին։ Այ տեսեք, ոսկի նավերը ունեն մի քանի հատկություններ, որոնցով դուք կարող եք տարբերել ոսկի նավերին։ Օրինակ, նրանք շատ սովորելու մեծ ցանկություն ունեն։ Եթե նույնիսկ դուք իրենց չսովորեցնեք, ոսկի նավերը իրենք են անընդհատ ձեզ զանգելու, ձեզ խնդրելու, որ դուք իրեն սովորեցնեք։ Անընդհատ խնդրելու են օգնություն ձեզանից։ Այսինքն, եթե նորեկ են գրանցում, ուզում են գործի մեջ առաջ գնան նորեկին սովորեցնեն, անընդհատ ձեզ խնդրելու են, որ դուք իր նորեկին բացատրեք, իր նորեկի հետ աշխատեք, այսինքն օգտագործելու են բոլոր այն հնարավորությունները, որ դուք կարող եք տալ։ Նրանք շատ շուտ ոգևորվում են եւ ոգևորված շարունակում են աշխատել։ Նրանք պարտավորեցնում են իրենց, այսինքն պետք չի իրենցից ինչ-որ բան պահանջել եւ դնել գրաֆիկ, որպեսզի նա աշխատի։ Նա ինքը իրեն պարտավորեցնում է այդ իր գրաֆիկով իր նպատակին հասնելու համար գծում է պլան եւ քայլ առ քայլ մոտենում է իր նպատակին։ Ունի հստակ նպատակ։ Ունենում են նրանք ոսկի նավերը հստակ նպատակ եւ նորից եմ ասում, նրանց պետք չի ինչ-որ քայլեր սովորեցնել, ասել, որպեսզի իրենք հասնեն իրենց նպատակին։ Նրանք արդեն իրենց նպատակը դրել են եւ դրա համար քայլեր ձեռնարկում են։ Կարողանում են գտնել շատ մարդկանց։ Այդ տեսեք շատ շատերը ինչ որ մեկի ձայնը միացրած է, որ խնդրեմ անջատեք էլի։ Շատ շատերը կարողանում են Նրանք կարողանում են գտնել շատ մարդկանց, այս շատ խորհրդատուներից մենք լսում ենք, որ որտեղից մարդ գտնեմ, որտեղից գրանցում անեմ, ես չեմ կարում մարդկանց համոզեմ, մարդկանց գրանցեմ, այստեղ համոզել պետք չի, մարդկանց գտնելը շատ հեշտ է, եթե դուք ցանկություն ունեք, եթե դուք ճիշտ հասկացել եք ամեն ինչ եւ դուք այդ ամենը ինչ հասկացել եք, դիմացինին եք բացատրում, հավատացեք, շատ փնտրել պետք չի, դուք կարաք մարդկանց գտնեք։ Այսինքն մարդ գտնելու համար նախ դուք ինքներդ պիտի տրամադրվեք, որ դա դժվար չի, դա շատ հեշտ է։ Եթե դուք գործը շատ լավ հասկանում եք, օրինակ ես այսօր մտածում եմ, որ մարդ գտնելը դժվար չի, որովհետև ես գործը հասկանում եմ, պատկերացնում եմ ու ինձ համար շատ հեշտ է այդ մարդկանց գտնելը։ Անցանք մյուս հատկությանը ոսկի նավերի, նրանց հետ շատ ուրախ է անցնում, նրանք շատ ուրախ մարդիկ են միշտ եւ միշտ դրական են, նրանք տրամադրված ամեն ինչին եւ երբեք բացասական ոչ մի բան չեն ասի գործի հետ կապված, որը նաև մեր վրա է ազդում, եթե խորհրդատուն բացասական է վերաբերվում եւ անընդհատ ներկայացնում է միայն բացասականը, մեր օրն էլ է փչանում, ասենց ասած, մեր պլանն էլ է փչանում, այդ օրվա մեր օրվա պլանը արդեն չես կարող կիրառես, աշխատես, որովհետեւ տրամադրությունը ընկնում է, ազդում է քո վրա բացասական մարդը։ Դրա համար ինչքան հնարավոր է բացասական մարդկանցից հեռու ենք մնում, չենք աշխատում բացասական մարդկանց հետ։ Պետք չի մտածել, որ այդ մարդուն կորցնելով դուք էլ չեք ունենա նոր մարդ ու անընդհատ պիտի այդ բացասական մարդու քմահաճույքներով աշխատեք։ Դա ամենասխալն է։ Դրա համար սկսեք տարբերել բացասական մարդկանց, դատարկ նավերին եւ ժամանակ մի տրամադրեք այդպիսի մարդկանց։ Դրա փոխարեն դուք փնտրեք եւ անպայման կգտնեք ձեր ոսկի նավին։ Շատ կարևոր է հիշել, հեռախոսազրույցի ժամանակ կամ հանդիպման ժամանակ ձեր դիմացինը պիտի հասկանա, որ դուք ուզում եք իրեն օգնել բարձրանալ, ոչ թե ուզում եք իրեն օգտագործել, այս երկուսը պիտի տարբերեք, որովհետև շատերը մտածում են, որ դուք զանգում եք իրեն, ուրեմն ուզում եք իրեն օգտագործել, բայց դա այդպես չէ, եթե դուք ուզում եք աշխատել եւ ուզում եք հովանավորել այդ մարդուն, որպեսզի ինքը հասնի հաջողության, դուք մտածում եք, որովհետև դուք եք հովանավորը այդ մարդու եւ դուք պարտավոր եք նրան անընդհատ զանգել եւ հիշացնել, որ ինքը պիտի աշխատի,
որ ինքը պիտի բարձրանա, որովհետև դա ձեր պարտքն է արդեն։ Ոչ թե դուք նրան օգտագործում եք, այլ դուք ուզում եք, որ նա բարձրանա։ Այնպես որ այս երկու բառը շատ լավ հիշեք ու զանգեր կատարելու ժամանակ անպայման հասկացրեք դիմացինին, որ դուք ուզում եք ինքը բարձրանա, ոչ թե իրեն ուզում եք օգտագործել։ Եվ 3 կետ կա, որ պիտի հիշենք եւ կատարենք։ Առաջինը դա ցուցադրությունն է, այսինքն մենք պիտի դիմացինին ցույց տանք մեր բիզնեսի հնարավորությունները, պիտի ցույց տանք մեր ապրանքատեսականու առավելությունները։ Երկրորդ կետը դա միացումն է, այսինքն երբ որ մենք մարդուն ցույց ենք տալիս մեր բիզնեսի առավելությունները, ներկայացնում ենք մեր ապրանքատեսականին առավելությունները, երկրորդ կետը արդեն այդ մարդը պիտի միանա մեր խմբին։ Իսկ երրորդ կետը դա արդեն բարձրացումն է։ Երբ որ մենք կարողանանք այնքան ցույց տանք այդ ամեն ինչը եւ շատ մարդ միացնենք մեր խմբին, մենք արդեն կբարձրանանք։ Բարձրացումը կլինի այն դեպքում, երբ ընկալեք եւ կիրառեք բոլոր դասերը անձեռոցիկի։ Երբեք մի հարցրեք ձեր գործընկերներին, թե ինչքան են վաճառել։ Նրանք պետք է առաջարկեն, հովանավորեն եւ կառուցեն։ Այս 3 բառերը հիշեք։ Պետք է առաջարկեն, հովանավորեն եւ կառուցեն։ Երբ որ դուք զանգում եք դատարկ նավին, նրան թվում է, թե դուք ճնշում եք գործադրում իր վրա։ Բայց երբ որ դուք զանգում եք ոսկի նավին, նա անմիջապես հասկանում է, որ դուք ուզում եք իրեն օգնել։ Այդ տեսեք դատարկ եւ ոսկի նավի տարբերությունը, եւ դուք այս ամենը կիրառելով, հասկանալով, դատարկ նավերի հետ քիչ եք գործ ունենում։ Դատարկ նավերը չունեն իրենց առջև դրված նպատակ, նրանք չունեն իրենց առջև դրված ցուցակ, նրանք լուրջ չեն վերաբերվում ձեր ասածներին եւ բացասական մարդիկ են, իրենց անընդհատ ապացույցներ են պետք։ Ես քիչ առաջ նորից խոսացի բացասական մարդկանց մասին, որ իրենց բացասական վերաբերմունքով ձեր վրա են ներազդելու, այնպես որ ինչքան հնարավոր է բացասական մարդկանցից հեռու ենք մնում, որպեսզի մեր բիզնեսը ճիշտ կառուցենք եւ մեր ցանցը լինի դրական մարդկանցով։ Եթե մարդը ժամանակը վատնում է սպասելով համապատասխան պահին, ապա նա երբեք էլ ոչ մի քայլ չի անի։ Գործերի լավագույն պահը հիման է, հիշեք։ Երբեք մի ասեք, ամառը անցնի կսկսեմ, երեխու դպրոցը դասերը վերջանա կսկսեմ, չգիտեմ, երեխուն մի քիչ մեծացնեմ կսկսեմ։ Այս դրանք այն պատճառաբանություններն են, որ մենք միշտ լսում ենք։ Երբ որ մարդուն առաջարկում ես բիզնես, նա անընդհատ ասում է, լավ, այս շրջանը անցնի, ես կսկսեմ, լավ, ձմեռը անցնի, կսկսեմ, լավ, ամառը անցավ, կսկսեմ, հիմա հարմար չի, հիմա ամառը գործերը շատ են, չեմ կարա, հենց անցավ ամառը, ես կսկսեմ, կամ երեխուն մի քիչ էլ մեծացնեմ, կսկսեմ։ Պատկերացրեք, որ սրանք լրիվ պատճառաբանություններ են։ Պետք չի կորցնել այն ժամանակը, որ ձեզ տրվում է։ Ամեն օր, ամեն ժամ եւ ամեն վայրկյան ձեր հաջողության հասնելու համար շատ կարևոր է։ Այնպես որ հիշեք, գործելու լավագույն պահը հիման է։ Այսքանով վերջացրեցինք մեր 5-րդ դասը։